գլոբալ տնտեսական առումով ոչինչ իհարկե չի փոխվել, չի փոխվելու, որովհետև մենք արտահանում ենք Եվրոմիություն, մասնավորապես գինեգործական արտադրանք, և մեզ համար մինչև 13 թիվը, այսինքն երբ որ մենք չստորագրեցինք, հա, առաջին անգամ, մենք մինչև 13 թիվը 2000 թվականից էլ դեռ առաջ ունենք որոշակի արտոնություններ մեզ համար սահմանած Եվրոմիության շուկաներում, մաքսային և այլ գործներության, ունենք նաև քվոտաներ, հատուկ քվոտաներ ունեին ընդհանրապես փոքրիկ երկրները, մենք էլ այդ քվոտաների մեջ էինք, և մեր ծավալները այնքան շատ չէր, որ կարողանայինք այդ քվոտաներից դուրս գալ, մի խոսքով հարկային բավականին բարենպաստ ռեժիմում ենք տնվում Եվրոպայի հետ մինչև 13 թվականը, և 13 թվականը, երբ որ մենք չստորագրեցինք, ոչինչ դրանից չփոխվեց, և ոչինչ դրանից չփոխվեց նաև չի փոխվելու նաև հիմա, երբ որ մենք ստորագրում ենք. Սա շատ քաղաքական հարց է, ներդրումային առումով վստահության, չնայած մարդիկ, ովքեր որ ներդրում կատարում են այստեղ, իրենք շատ լավ այդ պատմությունը գիտեն, որ որևէ մի մեծ բան տեղի չունեցել այստեղ, շատ մեծ աշխարհաքաղաքական ենթատեքստներ կան, որոնց շրջանակներում գուցե շատ մեծ ներդրումներ կարող են լինել, բայց դե գինեգործությունն են ասպարեզի չի, որ շատ մեծ ներդրումների մասին այստեղ խոսում, մանավանդ եվրոպական եվրոպացիները այստեղի գինեգործության մեջ ներդրում կատարում են այնքանով, որքանով որ բխում է իրենց շահերից, եվրոպական, ասենք ֆրանսիական շահեր, գերմանական շահեր և այլ. Սա այսքանով, նույնը վերաբերում է իատումին, այսինքն մինչև իատումը մտնելը մենք մեր հիմնական շուկան Ռուսաստանն էր, այդ երկրներն էին, ԱՊՀ երկրներն էին, հիմա էլ է այդպես, և որևէ մի բան չի փոխվել, փոխվելու առումով իհարկե իատումն մի քիչ մեզ վնասեց, այս վնասը վերաբերվում էր այն բնակավարներին, որտեղ որ մենք ներկրում էինք, ասենք խցան, շիշ և այլն, բայց սա 10%-ի սահմանների մասին է խոսքը արժեքի, որը որ կոմպենսացնում է այն բանով, այն լրացուցիչ արտոնություններով, էլ մոտավորապես 10%-ի մասին կամ 15%-ի մասին, որ տալիս է մեզ ԵԱՏՄ-ը շուկա։ Մենք ունենք աննախադեպ աճ, ասենք երկրորդ տարին է, և գինու առումով արտահանման, և գինու արտադրության, և կոնյակի արտահանման, դա աճ է, և որակի և քանակի առումով։ Ծավալները համատությունները պաշտոնական թվերը չկան դեռ, բայց խոսքը գնում է նվազագույնը 30% աճի մասին, և կոնյակի, և արտահանման, և գինու նվազագույնը 30%-ի ԵԱՏՄ-ի շուկայի մասին է խոսքը։ Դե 93%-ը ԵԱՏՄ-ի շուկան է, հա։ Եվ կոնյակը դուրս չի գնում այդտեղից։ Չէ, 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 կոնյակ մենք չենք, գինին ունենք դուրս, կոնյակ չէ, այդ 93-ից 81-ը ռուսական շուկան է, 7 միլիոնի շեմը կանցնենք լիտրը գինու արտադրության, և 2 միլիոնի շեմը կանցնենք արտահանման, սա շատ մեծ գումար թիվ է մեզ համար, կոնյակը նույնպես կմեծանա 30-35, նույնիսկ 40%-ով, ուղղակի արժեքների առումով, սա ծավալների առումով, լիտրերի առումով, գնային տարբերակում, գների արժեքի առումով, մենք դեռ 13 թվականը չենք հասնի, 13 թվականի թվերին։ Եվրոպական երկրներ մենք արտահանում ենք հիմնականում հայկական սփյուռքի համար, հայկական սփյուռքի տարողությունը փոքր է, հիմա եվրոպացիները չեն օգտագործում հայկական գինի, բանի պատճառով, առաջ որակի պատճառով, բայց իրենք չեն փորձել, իրենք ենթադրում են, որ որակը պետք է վատ լինի, հիմա չեն գնում գնի առումով, այսինքն տեսեք, հայկական գինին միջին սեգմենտի գնային սեգմենտում է գտնում Եվրոպայում, վաճառքի մոտավորապես նվազագույնը 7-8 եվրո, առավելագույնը 15 եվրո, այս սահմանում է գտնվում,
այս սրանից ներքև մենք չենք կարողանում մրցել գնային առումով, հա, ասենք 6 եվրոյից ներքև, այն պարագայում, որ 2 եվրանոց նույն որակի կամ 2.5 եվրանոց նույն որակի շուկայում գինի կա։ Եվրոպական սպառողը, եվրոպացի սպառողը նախընտրում է 2.5-3 եվրանոց իրեն հասկանալի եւ անկալելի գինին, քան 10 եվրանոց անծանոթ գինին։ 15-10-15 եվրանոց շերտը եվրոպական շուկայում, սա պահանջում է խիստ բարձր որակ եւ խիստ բարձր ճանաչելիություն։ Այսինքն այստեղ եվրոպական եվրոպացի սպառողը նախընտրում է հին աշխարհի գինիները, 15-ից վերև ինքը 10-15 հին աշխարհի գինիները։